It's very difficult game for us because before 2 days we lost against the same team 3-0. Մեզ համար շատ դժվար հանդիպում ստացվեց, որովհետև մի քանի օր առաջ պարտվել էինք հենց այս նույն թիմին 3-0 հաշվով։ Այսօր մենք կարողացանք գոլ խփել առաջին կեսում, առաջին օրոպեներից էլ լավ էինք խաղում։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր հաղթանակ է մեզ համար։ Մնացելն անցկացնելու 6-7 հանդիպում հիմա առաջնությունում մենք երկրորդ հորիզոնականում ենք, ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք նույն կերպ ու հենց նման ֆուտբոլ խաղանք ամեն խաղում։ Այդ պարագայում ես կարծում եմ, որ մենք չեմպիոն կդառնանք։ Ուզում եմ շնորհավորել թիմակիցներիս հաղթանակի համար։ Մենք կարող ենք հաղթել և առաջնությունը, և գավաթը։ Աչքի ընկնելու 2-3 լավ ֆաուլ ունեի, բայց երևի բախտս չբերեց։ Ամենակարևորն այն է, որ թիմս հաղթել է, հուսով եմ, որ մյուս խաղում կկարողանամ աչքի ընկնել ու բախտ ինձ ավելի շատ կժպտա։ Ակումբում ամեն ինչ նորմալ է, խնդիրը մեր գլխում է, որովհետև 3-4 խաղում մենք պարտություն կրեցինք, որովհետև վատ խաղացինք։ Հուսով եմ, որ այս հաղթանակը կնպաստի նրան, որ հաջորդ խաղերում լավ խաղանք։ Մյուս խաղերում էլ մենք կփորձենք նույնն անել։ Այդ դեպքում ամեն ինչ կկարգավորվի։ Ինչ վերաբերում է եզրափակչի մրցակցին, ապա չգիտեմ, երկու թիմերն էլ շատ ուժեղ են։ Ընդհանրապես Հայաստանում յուրաքանչյուր թիմ կարող է հաղթել յուրաքանչյուրին։ Այս առաջնությունն այդ առումով շատ բարդն է։ Չկա խաղ, որ ասես հեշտ է։ Չգիտեմ ինչպես պատասխանել այս հարցին։ Գանձասարն էլ Շիրակն էլ տարբեր ֆուտբոլ են խաղում։